Սարա Հարթի մշակույթի պալատում մեկ ժամ շարունակ հնչում էր դասական երաժշտություն։ Արվեստի դպրոցի դասատու Լաուրա Թամազյան իր աշակերտներին կրկին բեմեր բարձրացրել, որպեսզի ծնողները վայելեն իրենց երեխաների կատարումներն ու գնահատեն տարվա ընթացքում ուսուցչի կատարած աշխատանքը։ Երեխաները հանդես եկան տարբեր ստեղծագործություններով։ Դաշնամուրային բաժնի երրորդ դասարանի աշակերտուհի Սուսաննան ասում է, որ այս համերգին հաճույքով է նախապատրաստվել։ Քույրիկս էր առաջ գնում երաժշտական, ես իրա նվակ երբ որ լսում էի, շատ էի հավանում, ուզում էի ես էլ նվակեմ, եւ մայրիկս մի անգամ իմ ձեռքը բռնած բերեց երաժշտական դպրոց, եւ այդպես սկսեցի ես նվակել։ Շատ հաճույքով եմ սովորում, շատ հեշտ է, շատ եմ սիրում ու իմ ցանկությամբ եմ եկել։ Մի տարի դուրս եկա, ընդմիջում տվեցի, բայց շատ փոշմանացի ու նորից հետ եկա։ Ամենաշատ սիրում եմ վալսեր նվակել։ Ուսումնական տարին դասարանական հաշվետու համերգով ամփոփել նավանդույթ է դարձել ասում են դաշնամուրի դասատուն, այս կերպ բեմում հանդես գալու հնարավորություններ ունենում բոլոր երեխաները։ Այս տարվա դասարանական համերգին 11 աշակերտ մասնակցեց, միջոցառումը նվիրված էր երեխաների պաշտպանության միջազգային օրվան։ Ես այդ առիթով նաև ուզում եմ շնորհավորել բոլոր երեխաներին, ցանկանալ նրանց առողջություն եւ որ թող այդ պաշտպանություն բառը իր ամբողջ բովանդակությամբ լինի պաշտպանը մեր երեխաների։ Յուրաքանչյուր համերգ ինչ որ մի բանալի է բացում դեպի երաժշտական ասպարես։ Դրա համար ես կուզեի, որ բոլորի մոտ սա դառնար տրադիցիա եւ բոլոր դասարաններում դասարանական համերգները կայանան։ Հալավերդու քաղաքապետարանի առաջին կարգի մասնակից Սիլվա Դավթյանն ասում է, որ այսպիսի միջոցառումները կարևոր են ոչ միայն դասական երաժշտության հետ առնչվելու, այլ նաև երեխաների ուսուցիչների համատեղ աշխատանքը գնահատելու առումով։ Ծնողը երեխային ուղարկում է դպրոց, ուզում է արդյունքը տեսնել, նվակելը տեսնել, ինչի է հասել այս ուսումնական տարում երեխան։ Եվ գտնում են, որ այս համերգները պարտադիր են։ Դասատուն ուներ 11 աշակերտ, 11-ն էլ իրենք ելույթ ունեցան և քննություն տվեցին ծնողների առջև։ Նատալիա Սենգևոր Քոչինյան, Լուրեր։